Բարև ձեզ բարեկամներ։ Կիրակնորյա Փակ TV-ն եթերում է, իսկ դա նշանակում է, որ մենք չենք խախտել ավանդույթը եւ այդ ավանդույթի համաձայն մենք այսօր էլ մշակութային մի հետաքրքիր տեսանյութ ենք ներկայացնելու մեր ունկնդիրներին։ Մենք իհարկե բոլորս միշտ հիշելու ենք մեր փառապանծ հայորդիներից մեկին Գրող հրապարակախոս Պերճ Զեյթունցյանին, ով իսկապես ապրում էր իր ժողովրդի հոգսերով, ցավերով ու դարդերով։ Պերճ Զեյթունցյանը մեծ մտավորական էր, մարդ, որը միշտ անհանգստանում էր իր ժողովրդի առօրյայի հետ կապված ցանկացած խնդրի կապակցությամբ։ Այսօր մենք ձեզ նորից կներկայացնենք Դերադարձ կամ նորից բարև շարքից մի հաղորդում, ինչը նվիրված է մեր հանրահայտ հայրենակցին Պերճ Զեյթունցյանին։ Դիտեք, վայելեք եւ միշտ հիշեք, որ ունեցել ենք նման անհատականություններ, որոնք միշտ էլ մեր ժողովրդի կողքին են եղել։ Խնդրեմ։ Բարև ձեզ բարեկամներ։ Այսօր դուք ներկա եք մեր նոր հաղորդաշար, որը կոչվում է Վերադարձ կամ նորից բարև։ Ես պիտի ասեմ, որ մեծ եմ դուք կհանդիպեք միշտ շատ հետաքրքիր մարդկանց, իսկ այսօր այստեղ հավաքվել են մեր մշակույթի աշխարհի, մարզաշխարհի, գիտության, կրթության, քաղաքական եւ հասարակական տարբեր ոլորտները ներկայացնող հանրահայտ մարդիկ, որոնց հետ հանդիպումը միշտ էլ հետաքրքիր է։ Պարոն Զեյթունցյանը իրոք հրաշալի անհատականություն է։ Դե կոչումների մասին խոսելու համար կպահանջվի բավականին երկար ժամանակ։ Այս տարի Հանրապետության պետական մրցանակի, բազմաթիվ խոշոր մրցանակաբաշխությունների դափնեկիր, Երևան քաղաքի պատվավոր քաղաքացի, բայց ամենակարևորը նա շատ հրաշալի հայր է, ընտանիքի հայր է, ամուսին եւ պապիկ։ Բարով եք եկել, պարոն Զեյթունցյան։ Ագալություն։ Կարծում եմ այստեղ հավաքված մարդիկ ամեն ինչ կանեն, որպեսզի մենք նորից յուրովի մեզ համար բացահայտենք Պերճ Զեյթունցյան անհատականությունը։ Պերճ Զեյթունցյանի մասին խոսել մի կողմից շատ հեշտ է, մյուս կողմից շատ դժվար։ Հեշտ է, որովհետև նա մեր օրերի դասական է, որը մեր կողքին է, որի հետ մենք շփվում ենք ու թվում է, թե շատ ձյուրին է իր մասին խոսել, իրեն բնութագրել է։ Շատ դժվար է, որովհետև երբ փորձում ես բնութագրել, դու հասկանում ես, որ քո խոսքերը չեն բավարարում։ Եվ այդ պահին բնականաբար փորձում ես ամփոփել Պերճ Զեյթունցյան կերպարը եւ գնում ես դեպի 40-ական թվականները եւ հայրենադարձության ալիքով Հայաստան ժամանեցին մի շարք անվանի գործիչներ եւ ըստ էության դրանք այն գործիչներն են, որոնք ժամանակի մեջ դարձան մեր մշակույթի եւ մտավորականության սերուցքը։ Այդ գործիչների մեջ, այդ սերուցքի մեջ նաեւ անջատվեց մի խումբ անհատականություններ, որոնք դարձան մեր բոլոր ժամանակների մշակույթի զարգացման հատվածների հպարտություն։ Եվ այսօր եւ մենք խոսում ենք Պերճ Զեյթունցյանի մասին, ես կարծում եմ, որ շատ կարեւոր է, որ մենք գիտակցենք մի բան, որ մեր ժողովուրդը, իր ժողովրդի գնահատականը թերևս ամենակարևորն է։ Մեր ժողովուրդը միշտ սպասում է Պերճ Զեյթունցյանի խոսքին, հավատում է Պերճ Զեյթունցյանի խոսքին եւ կարծում եմ, որ վստահում է նրան որպես մեծ անհատականության։ Եվ ինչ ասեմ, այսօր մեր մեծ վարպետին ուզում եմ ցանկանալ, որպեսզի ինքը լինի շատ առողջ, լինի մեր կողքին, որտեղ նրա խոսքի, գրականության, գոյության պահանջը մենք մշտապես ունենք։
Գիտեք, մենք ճիշտն ասած սպասում ենք նաև Երևանի քաղաքապետին, բայց հարգելի պատճառով նա բացակայում է եւ խնդրել է, որպեսզի իր բարեմաղթանքները մեզ հաղորդի քաղաքապետարանի մշակույթի վարչության պետի տեղակալ Եղիշե Սարգսյանը։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Պատիվ ունեմ ներկա գտնվելու գրող հրապարակախոս Բերդ Զեյթունցյանի մեծարմանը։ Այսօր ես ունեմ հաճելի պարտականություն եւ ուզում եմ քաղաքապետի ոսկե մեդալը հանձնել Բերդ Զեյթունցյանին։ Ես ուզում եմ շնորհավորել հաղորդաշարին հենց այն չափանիշի համար, որ նախ հաղորդաշարը վստահ եմ, որ պիտի ապացուցի հաջորդաբար իր հաղորդումներով, որ այո, մենք ունենք հրաշալի մտավորականություն եւ ամենակարևորը հաղորդաշարը սկսվում է մեր ապրող դասականի Պերճ Զեյթունցյանի նվիրված այս գեղեցիկ միջոցառմամբ Պերճ Զեյթունցյան, որ իր ամբողջ կյանքը, իր ամբողջ ստեղծագործությունը ուղղակի իբրև նվիրում մատուցել է մեր ժողովրդին, մեր հանրությանը եւ ամեն մի նրա բազմաշերտ ստեղծագործության ամեն մի շերտը մի նոր վերադարձ է։ Նա միշտ քարոզել է բարոյականությունը, մարդասիրությունը եւ միշտ եղել է նորարար։ Եվ ես պիտի հավելեմ, որ հենց առաջին իսկ գրքերից Պերճ Զեյթունցյանը վերեց ոչ միայն իր թաղի գույները, ձայները, շնչառությունը, այլև վերեց հավելեց իր ծննդավայր Ալեքսանդրիայի, իր մշտական բնակավայր դարձած Երևանի ամբողջ իր կենսափորձը, ավելին հավելեց նաև ժամանակակից այդ ժամանակների գրականության, համաշխարհային գրականության այդ տենդենսների, միտումների արձագանքը, հատկապես հայոց դատի, հատկապես ցեղասպանության նվիրված նրա գործերը կրթեցին, դաստիարակեցին սերունդները ոչ միայն Հայաստանում, ոչ միայն Սփյուռքում, այլև մեր դատը, մեր ճշմարտությունը ներկայացրին համաշխարհային ընթերցողին։ Ձեզ ասում եմ բարև, հազար բարև, ելնելով հաղորդաշարի խորագրից եւ ուզում եմ պարզապես մաղթել ձեզ առողջություն, առողջություն եւ առողջություն, որպեսզի մենք կարողանանք շատ երկար տևականորեն վայելել ձեր հրաշալի ներկայությունը, ձերից կերտած նույնքան հրաշալի հերոսների այդ պատկերասրահի հետ միասին։ Շնորհավորում եմ մեզ, որ մենք ունենք Պերճ Զեյթունցյան։ Պարոն Զեյթունցյան, ասացի, որ այսօր այդպիսի խոսքեր շատ են հնչելու, բայց որպեսզի այն տպավորությունը չստացվի, որ միայն խոսելու են հրավիրված մարդիկ, դուք միայն լսելու եք, այդպիսի բան չկա, մենք ձեզ էլ ենք լսելու։ Եվ բնական է առաջին հարցը, երբ, որտեղ, ինչ պայմաններում առաջին անգամ Պերճ Զեյթունցյանը սկսեց ստեղծագործել, երբ ձեր մանկական փոթորկված հոգին ստիպեց ձեզ ձեռքը վերցնել գրիչը։ Նախ շատ ուրախ եմ, որ այսքան մարդ է հավաքվել, բոլոր սիրելի դեմքեր են, ծանոթ դեմքեր, հարազատ մարդիկ, շատ շնորհակալ եմ, որ մանուգործողած եկել են այս հանդիպմանը։ Ես շատ փոքր տարիքում եմ ստեղծագործել, առաջի պատրաստը տպվել է 14 տարեկան հասակում, պիոներ ամսագրում, եւ երևի դա մանկական փոխանակ չէ, ինչու համար, որովհետեւ այդ պատրաստքը իմ հետագա մի քանի պատրաստների հետ միասին արժանացան Հայաստանի երիտասարդական ֆեստիվալի առաջին մրցանակին, ոսկե մեդալին եւ սովորական միության, ամբողջ սովորական երկրորդ մրցանակին, ջայլ գրողների մեջ արժանացել մեդալին։ Եվ դա ինձ օգնել է, դա գիրեք ավակ սերնդի և ջայլերի միջև մի քիչ միշտ էլ կոնֆլիկտներ սխալ հասկացություն լինում են այդ իներցիայով և կարողացա ապրել և շարունակել իմ ստեղծագործական աշխատանքը։ Դուք աստվածավախ մարդ եք։ Այո, աստվածավախ մարդ եմ եւ գտնում եմ, որ գերշանգություն է, եթե մարդը ինչ-որ բան հավատում է, մանավանդ Աստծուն հավատում եմ։ Երբ որ մենք եկանք Հայաստան, ես 10 տարեկան էի, ես արդեն կրոնական դաստիարակություն ստացել էի, գիտեի ինչ բանի եկեղեցի, ինչ բանի Աստված, Քրիստոս,
Եկան գա մի աթեիստական աշխարհ, որտեղ հիմնական հավատը աթեիզմ էր, անհավատությունը։ Բայց ուշ էր արդեն այդ 10-ական երեխայից, որի մեջ մտել էր արդեն այդ Աստծո գոյության գաղափարը, դժվար էր հանել ու չկարողացան հանել։ Գիտեք հիմա շատերն են աղոթում արդեն 20 տարվա մեջ աստվածասիրությունը սկսեց մտնել մեր կյանքի մեջ, բայց դա առայժմ տիսական մակարդակով է, խորքային մակարդակ չունի, ինչու 20 տարվա մեջ դժվար է միանգամից հավատացյալ դառնալ, աղոթելը շրթունքով չէ միայն, հույս ունեմ որ կավազկված է տիսային մակարդակը բովանդակություն կստանա տարիների ընթացքում։ Պարոն Զեյթունցյանի հրաշալի բարեկամն է ընկերը, Հանրապետության ժողովրդական արտիստ Ջիվա Գասպարյան։ Ես այդքան խոսալու մեծ վարպետ չեմ, բայց ցանկություն ունեմ ասելու թե Բերջը ինչքան լավ բաներ է մեր ժողովրդի համար։ Ես հիմա այսպես նայում եմ, ես մեր պակալեն, այսպես ասած տաղանդավոր մարդիկ մնացել են մի պատեստ։ Մի պատեստ հայ ենք մնացել։ Մեր պակալենից մարդ չի մնացել։ Բերջան, ուզում եմ շնորհավորեմ քեզ։ Երկար կյանք քեզ։ Քաղցր առողջություն։ Երկար ապրես, հիմա չծերանաս։ Կյանքդ երկարելի։ Ես քեզ մատաղ Հարգելի Բերձեթունցյան, ներկայացնի միսիա նախագահին մնում է ձեզ նվիրել մի գիրք, իմ ալբոմը, իմ ստեղծագործություններով, մաղթելով ձեզ առողջ եւ երկարակյաց ապրելակերպ, հաջողություններ, երջանկություն, ասեմ, որ մեր սերունդը միշտ նայելով ձեզ փորձել է նմանվել։ Ինչքանով է դա հաջողվում, չգիտեմ, բայց ազգը պետք է ունենա այնպիսի մեծություններ, ինչպիսին դուք եք, քանի որ առանց դրանց կարծես թե կորցնում եք մեր ուղեցույցը։ Շնորհակալություն, որ դուք կաք։ Ես շատ ուրախ եմ, որ ձեր սերնդակիցն եմ ինչ-որ չափով եւ շատ ուրախ եմ, որ այսօր կարողանում եմ ձեզ նվիրել իմ ալբոմը։ Սիրտս կթրի ջախջի քարին պես Մարմինս կփոխրի ջախջի ալրին պես Երբ պիտի լուսնա գիշերն դարի պես Տեսնեի տղան խաչին լուսնի պես Երբ պիտի լուսնա գիշերն դարի պես Տեսնեի տղան խաչին լուսնի պես Տեսնեմ կսեի ձերքիս վարդը տամ Վարդը որ չառնե ոսկի խնձոր տամ Խնձորն որ չառնե մազս քաշեմ տամ Անալ որ չառնե հոգիս քաշեմ տամ Խնձորն որ չառնե մազս քաշեմ տամ Անալ որ չառնե հոգիս քաշեմ տամ Ես որ ամուսնացա առաջի կուրսում էի եւ ավարտելուց հետո ոչ թե չստացվեց, այլ ընտանիքի այսպես ծանրաբեռնվածություն պատճառով չկարողացա որևէ միտեղ աշխատել եւ որոշեցի այդ բանով զբաղվել եւ ինձ դա մեծ հաճույք պատճառեց, շատ մեծ հաճույք։ Ինչ որ ինքը գրում էր, ինձ եւ իր մայրիկին նստեցնում էր, ասում էր՝ «Առաջի դուք իմ ուրեմն պիտի քննադատներ լինեք, խնդրում եմ լսեք», լսում էինք, ինչ որ բաներ ընդունում էինք, ինչ որ բաներ աճում էինք, ինչքան որ հասկանում էինք սկզբնական։ Ես գիտեմ, որ Անահիտ Թոփչյանը եւ Ալիկ Թոփչյանը նույնպես հաճույքով եկել են մասնակցելու այս միջոցառմանը, միայն նրա համար, որ այսօր մենք մեծարում ենք Բերձ Զեյթունցյանին։
բառ պարզապես կասեմ իմ շատ սիրելի հեղինակին, որը հենց առաջին ներկայացումից դրամատիկական թատրոնում աշխարհի ամենատխուր մարդը մեզ այնպիսի մի դաս տվեց այդ պիեսով իր ասելիքով, որ նույնիսկ անազատության մեջ մարդը կարող է ազատ լինել եւ ստեղծագործել ամենաբարձր իմաստով։ Դա մեզ օգնեց դիմանալու այս տարիներին եւ շատ բարձր մակարդակով ստեղծագործելու։ Ես հաճույքով էի այդ ազնվական պիեսում խաղում եւ այսօր առիթից օգտվելով իմ խոստացած նվերը, իմ վերջին գիրքը, որը կոչվում է Անհետացում, նվիրում եմ ձեզ սիրով եւ սա նշանակում է, որ ոչ մեկս չենք անհետանա, քանի որ հետքեր ենք թողնում արվեստում եւ գրականության մեջ։ Շնորհակալություն։ Ալեքսանդր Քոչարյանն է հիմա ընկերելու։ Ընտրեմ պարոն Քոչարյան։ Իհարկե այստեղ գրողների միության անունից հանդես եկավ Լևոն Անանյանը, անշուշտ նա խոսեց սրտանց իր հոգու խոսքը ասած, ինձ համար մշտապես գրական գործը, գրողի վաստակը գնահատելիս կարևորագույն չափանիշն է եղել անշուշտ ի թիվս այլ եւ այլ արժանինքների, տաղանդի, լեզվի, գեղարվեստականության, թե որքանով է այդ հեղինակը նպաստում իր ժողովրդի, իր ազգի առաջընթացին, որքանով է նրան տեղադրում, այսպես ասած, ավելի տեսանելի տեղում համաշխարհային քաղաքակրթության մեջ։ Մեր պարագայում փոքր ազգի դա առավել կարևորագույն նշանակություն է ստանում։ Ցավոք սրտի մեր քննադատությունը եւ գրականագիտությունը բացառությամբ մի քանի անհատների միշտ խրամատավորված է եղել խավարամտության դիրքերում եւ ահավոր թշնամանքով է ընդունել բոլոր այն գործերը, որոնք ստիպում էին նրանց փոքր-ինչ այլ կերպ նայել եւ իրականությանը եւ գեղարվեստական գրականությանը։ Պերճը այդ հեղինակներից մեկն էր եւ գուցե լավագույնը իր այդ սերնդի, եւ ես պետք է նշեմ, որ նրա մեզանից հետո վեպը այդ կերպարը նրանց թվում էր այլ մոլորակային, խորհրդային միությունում արդեն գալիս էր աշխարհը փոխելու ցանկությամբ համակված մի սերունդ, որը դժգոհ էր այսպես ասած քրոնոսյան հասարակությունից, որը դեմ էր գնում այդ պատերնալիզմին, որոնք ուզում էին հաստատել, պարտադրել արժեքներ եւ ասում էին, որ դուք եկել եք լոկ գոյություն քարշ տալու մեր օրենքներով գծված աշխարհում։ Այդ սերունդը ասում էր ոչ, մենք ուզում ենք ավելի լավացնել աշխարհը, մենք ուզում ենք նաեւ հենվելով ձեր ավանդներին ավելի առաջ տանել հասարակությունը։ Այս բախումը իդեպ անվելից ավելի ցցուն արտահայտվեց Պերճի այդ եւ մյուս հետագա գործերում։ Մեծագույն բանը, որը մշտապես ներկա է եղել, դա այդ սուր հիվանդագին պահանջն է եղել ազատության։ Որ գործը կուզեք վերցրեք, որ նյութին կուզեք անդրադարձեք։ Եվ դրա լավագույն գործերից մեկը, որը առ այսօր մնում է զարմանալիորեն անտիպ, Քույրեր վեպը։ Միակն էր, կարծեմ առաջինը եւ վերջինը, որ անդրադարձավ մեր ժողովրդի ցավոտ հարցերից մեկին, հայրենադարձությանը։ Ես հասկանում եմ, փոխվել են ժամանակները, փոխվել են չափանիշները։ Ես Պերճի միայն մի բան կմաղթեմ, անշուշտ քաջառողջությունից զատ։ Միշտ այդ ազատության այդ ծարավը թող մնա նրա մեջ անկորնչելի, որովհետև առանց դրա ես համոզված եմ, ոչ մի տաղանդավոր գործ հնարավոր չի լինի ստեղծել։ Ողջ լինես։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ։ Ես հիմա ձեզ առաջարկում եմ մեր սրահի էկրանին դիտել եւս մեկ տեսանյութ։ Պիտի ասեմ, որ հրաշալի խոսքեր են հիմա ասվելու եւ դրանում դուք հիմա ինքներդ կհամոզվեք։ Խնդրեմ։ Խոսել Պերձեյթունցյան մարդու, քաղաքացու, գրողի, հրապարակախոսի, հայրենասերի մասին հաճույք է եւ երջանկություն։ Ես բախտ եմ ունեցել ոչ միայն դասերակվել նրա գրականությամբ, այլ նաեւ աշխատակցել պարոն Զեյթունցյանին։ Նրանից լույս, ջերմություն է ճառագում եւ հարստացնում մեր կյանքը։ Սիրելի պարոն Զեյթունցյան, Աստվածատուր ձեր տաղանդով, լայն մլտահորիզոնով,
բառ ու բանի ձեր վարպետությամբ շուրջ 5 տասնամյակ դուք զարդարում եք հայ գրականության երկնակամարը եւ որպես լուսատու մի աստղ ճառագում եք լույս, ջերմություն եւ հարստացնում ու հզորացնում հայկական աշխարհը, հայկական կյանքը։ Շնորհակալ ենք ձեզ, շնորհակալ ենք ձեր գոյության եւ ձեր ստեղծագործությունների համար։ Դուք միլիոնավոր երկրպագուներ ունեք։ Ձեզ ծափարում են ոչ միայն Հայաստանում, Սփյուռքում, այլ միջազգային ասպարեզում։ Այո, դուք այն երկնակամարում սակավ ընտրյալն եք, պայծառ աստղ, որից ճառագած լույսը դեռ դար ու դարեր կլուսավորի հայ գրականության ճամփան։ Ես հիանում, հպարտանում եւ ուրախանում եմ ձեր սուր ու հզոր գրչի արդյունքներով, ձեր մարդու քաղաքացու ազատության տեսլականով, ձեր մեր հասարակության մեջ տեղ գտած սխալը, թերին, բացը տեսնելու, զարկերակը զգալու եւ այդ մասին բարձրաձայնելու, ձախկելու ձեր հերոսությունը, ձեր համարձակությունը, ձեր տղամարդկային կերպը։ Կարծում եմ, որ ոչ միայն Հայաստանը, այլ ողջ Սփյուռքը ձեզ հետ է, ձեր կողքին է, ձեր երկրպագուն է եւ ձեր ստեղծած հայ գրականությունը, ձեր ստեղծած հրապարակախոսությունը մեր համար կարևորագույն չափանիշ եւ ճանապարհ է դեպի առաջընթաց։ Ես կարծում եմ, որ Պերճ Զեյթունցյան անուն ազգանունը մտել է հայոց պատմության հոլովույթում այնտեղից երբեք դուրս չգալու պայմանով։ Դուք հայ գրականության գիգանտն եք, դուք հայ քաղաքացու տիպն եք եւ կերպարը, եւ ես սիրով ստորագրեցի այսօր մի հրաման, որով գրող հրապարակախոս Պերճ Զեյթունցյանին պարգևատրեցի մեր մեծն, մեր հզոր Վիլյամ Սարոյանի մեդալով։ Դուք արժանի եք այս մեծի մեդալը ձեր կրծքին գրելու։ Նոր լսելով այս հրաշալի ընտանիքի մասին ես մտածում եմ, ինչու է Պերճ Զեյթունցյանը այսքան մեծ, ինչու է Պերճ Զեյթունցյանը այսքան հանրահայտ։ Ես կարծում եմ նախ եւ առաջ նրա կողքին է, նրա հետ է, նրա ամուսան է մեր սիրելի տիկին Լիլիան։ Ուզում եմ ծափարենք, ասենք շնորհակալություն, շնորհակալություն, որ դուք կաք, որ դուք պահում, փայփայում, մեծարում, օգնում, նրան թույլ չեք տալիս կենցաղային, անընդունելի հոգսերով տարապի, որպեսզի նա իրեն նվիրի հայ գրականությանը, հայ ազգին, հայ ժողովրդին, մեզ։ Շնորհակալ եմ մեծն վարպետ եւ իրոք կարծում եմ, որ Սարոյանի մեդալը արժանի է հենց ձեզ եւ կուզենայի, որ երկու մեծեր միասին խոսեք գրելով այս ձեր կրծքին։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ինչպես ալիք ինձ մոտեցար, իմ ծարաված, այրված արդին, դու պարվեցիր սիրով անձայր, հարոս վարվեց երվում խավար, կյանքն իմ փոխվեց թովիչ երկիր, կարծես կարուն բացվեց կրկին, քո սիրով լի
մի շատ հայտնի նկարիչ Պաբլո Պիկասոն այսպիսի խոսք ունի. ահավոր է, երբ ինքդ լինում ես քո պրոմեթևսյան արծիվը, դու եւ ցավ ես պատճառում եւ նույնպես ցավ ես զգում։ Բերջան, դու հոշոտել ես ինքդ քեզ, հոշոտել ես բոլոր նրանց, ովքեր քեզ հետ համաձայն չեն եղել, ովքեր քեզ հետ համաձայն չեն եղել, հոշոտել են քո ստեղծագործությունները։ Մասնավորապես ես հիշում եմ որպես կինոյի մարդ Երևանյան օրերի քրոնիկա ֆիլմը, որը հոշոտվեց, եւ թեկուզ այդ վիճակում նորից դարձավ բարության, մարդասիրության մի հոյակապ արտահայտություն, որը Պերճ Զեյթունցյանի նկարագիրն է։ Քո առաջին պիեսը, որը բեմադրվել է դրամատիկական թատրոնում, մի թռչնագետի մասին էր, որը Ալկատրաս բանտում նստած ուսումնասիրում է թռչունների կյանքը եւ այդ թռչունների պես ինքը ձգտում է ազատության։ Դու ազատության մունետիկ ես եղել միշտ։ Ես քեզ ցանկանում եմ, որ լինես մեր կողքին, ոչ միայն քո հանդիսատեսների, ոչ միայն քո ընթերցողների, այլև մեր ընտանիքի կողքին, քանի որ Ալեքսանդր Արաքսմանյանը ուներ քեզ իր կրտսեր բարեկամը, գործընկերը, գուժը քո բեմադրություններից շատերի գլխավոր դերակատարն է եղել, ես էլ եղել եմ քո ընթերցողը եւ հանդիսատեսը։ Հիմա պիտի բոլորիդ ուշադրությունը նորից հրավիրեմ մեր սրահի էկրանին եւ հերթական հաճելի անակնկալը մեր շատ սիրելի գրող հրապարակախոսի խնդրեմ։ Я не открою никакой Америки, если вам скажу, что, наверное, из всех литератур, которые существуют для нас, может, одна самая трудная – это драматургия. И мне кажется, Перчь, насколько я понимаю, является блистательным представителем этой литературы, потому что я знаю многое из того, что он написал, я бывал даже участником фильмов или его работ, но я знаю, что драматургия его, наверное, наиболее интересная, глубокая и важная. Поэтому я очень рад, что такая у меня возможность получилась Перчу сказать об этом сейчас прямо в лицо, что он замечательный. Конечно, замечательный автор, замечательный армянский автор. Армянский. То есть, зная проблемы, горе, радости этого народа, я думаю, что Перчь достаточно знает и в это входит, и он очень интересен как личность. Я хочу, чтобы Перчь это понимал, что мы его очень любим и очень в нем нуждаемся. Я думаю, что это может быть самое важное, ради чего мы и затеяли этот разговор. Чтобы он знал, что мы в нем сильно нуждаемся. Чтобы он был здоров, добр и так внимателен, как он есть в нашей жизни. Спасибо. Որի Խախերյանն է, պարոն Զեյթունցյան, անպայման ուզում ձեզ համար ինչ-որ բան ասեմ։ Խնդրեմ։ Պերջան, ես քեզ շատ եմ սիրում։ Այս բառերը ես չէի կարող ասել սրանից 20-30 տարի առաջ։ Բայց մարդ, որ իր տարիքը առնում է, սիրտը բարակում է։ Շատ եմ սիրում քեզ, եւ իբրև գրող, եւ իբրև ընկեր, եւ իբրև քաղաքացի, որ դու բացահայտվեցիր մեր անկախության տարիներին։ Ուղղակի հիացած էի քո խոսքով, ասում էի, այն ինչ որ ես կարող էի ասել, բայց չէի ասում։ Պերջան, ես քեզ շատ եմ սիրում, դեռ ավելին, սիրում եմ տիկնոջդ։ Քիչ առաջ ես թույլտվություն խնդրեցի այս բառերն ասել։ Սիրում եմ քո աղջիկներին, քո աղջիկներին ոչ միայն ես էի սիրում, այլև նաև իմ տղաները։ Ինչ լավ ժամանակներ էին։ Պերջան, ես էի ուզում ասել ընդամենը, եթե հաճելի էր լսելը, շատ ուրախ կլինեմ։ Շնորհակալություն։ Բնական է, որ Պերճ Զեյթունցյանի նման մարդը
միշտ ազատ է եղել իր քաղաքական հայացքներով եւ երբեք չի ասեք որպես քաղաքական այս կամ ուրիշի ներկայացուցիչ ներկայացել մեր ժողովրդին, որտեղ նա լավ գիտակցում է, որ գրականությունը մեր բոլորինն է եւ ինքը պարզապես իրավունք չունի ծանրանալու ինչ որ մի ուղղության վրա։ Բայց այդ մասին կարծում եմ, որ այսօր ավելի լավ կխոսեն նրա լավ բարեկամներն ու ընկերները Արտաշես Գեղամյանն ու Պարուր Հայրիկյանը, որոնք այսօր այստեղ են։ Արգազան Պետրամենակի բեմի երախտավորների խոսքի վարպետներից հետո քաղաքական գործիչը որ խոսի, դա առնվազն պետք է ցնորված լինի։ Ես շատ եմ մտածել Պերճ Զեյթունցյան ֆենոմենի մասին։ Մտածել եմ այն պարզ պատճառով, որ մարդ, որը ծնվել է Ալեքսանդրիայում, հետագայում իր գործերով ասես թե այրված գրադարանի իմաստությունը հետ Ալեքսանդրիայից տեղափոխեց Հայաստանի Հանրապետություն։ Ակամայից երբ լսում էի հռետորներին, ուզում էի հարցնել, իսկ կա որևէ մի հայ, մշակութային գործիչ, գրականագետ, գրող, արձակագիր, որը անդրադարձել է հավերժի թեմային, տիրոջ թեմային։ Եվ ակամայից Պերճ Զեյթունցյանը մտքիս եկավ, որը գրել էր Հիսուս Նազովրեցին եւ իր երկրորդ աշակերտը Իուդա Իսկարիոտի մասին։ Դա զարմանահրաշ մի վերլուծություն է եւ Նարեկից հետո միայն Պերճ Զեյթունցյանն է անդրադարձել այդ հավերժական թեմային։ Եվ ամենահետաքրքիրը նա է մշակույթում, որքանով ես եմ կարողացել ծանոթ լինել, իսկ ես փորձում եմ հետևել, դեռ դեպք չի եղել, որ դու հարգանքով լծվես իսկարիոտացուն։ Հավանաբար դա պայմանավորված էր նրանով, որ մեր հարգաժան Արտուր Ութմազյանն էր այդ դերը կատարում եւ դու սկսեցիր մտածել, դավաճանությունը այնպես հենց այնպես չի լինում։ Հատկապես երբ դավաճանում ես քո կուռքին, իսկ արդյոք դավաճանում ես թե չէ։ Եզակին մի դեպք էր, որ գերմանական դատարանը արդարացրեց ժամանակին Սողոմոն Թեյլերյանին։ Թերևս հայերս գիտեինք, բայց ավելի լայն շրջանակ իմացավ, երբ տեսան մեր հարգարժան Պերճ Զեյթունցյանի ոտքի դատարանն է գալիս։ Ես էլ Անահիտ Թոփչյանի օրինակով կարող էի գիրք տալ, բայց իմ գրքերը անհետաքրքիր կլինեն մեծ դրամատուրգի համար։ Շնորհակալություն։ Մեր ազգի համար կարևորագույն փուլում Պերճ Զեյթունցյանը ոչ միայն անտարբեր չի եղել, այլ եղել է հիմնական ներշնչողներից մեկը, մասնավորապես նոր մտածողության ձևավորման հարցում եւ մի փոքր ավելի առարկայական, եթե խոսելու լինենք, 96 թվականին, երբ պետք էր մեր երկրի ներսում հաղթահարել մեր դեմ խաղ չկա ավերիչ մտայնությունը, Պերճ Զեյթունցյանը առաջավոր դիրքերում էր։ Կարևորագույնը, որ մեր թշնամին մեր հանդեպ արել էր, մեր մտայնությունն էր խեղել եւ այդ պայմաններում դուք նոր կերպար եք ստեղծում։ Պետականության բացակայության պայմաններում դուք տալիս եք պետական մտածողություն։ Ձեր ստեղծած կերպարները, որ այն դժվարին պայմաններում ազգային պետականությունը այնքան բարձր գաղափար էին համարում, հանուն որի պատրաստ էին զոհել իրենց անձնականը, սերը, անգամ ընտանիքը, ես միայն գնելի մասին ասեմ։ Դա արդեն ներշնչում էր, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, այսինքն այն մարդիկ, ովքեր որ ճիշտ ճանապարհին են եւ միայնակ չեն։ Դուք գալիս եք մի նոր մտայնություն արմատավորելու եւ դա շատ մեծ դեր էր կատարում։ Անկասկած ձեր մասին, պարոն Պերճ Զեյթունցյան, սիրելի Պերճ, հետագայում նաեւ էսսեներ կգրեն։ Ես այսօր ուրախ եմ, որ այդ էսսը գրողներից մեկը ես չեմ լինի եւ այսօր հնարավորություն եմ ձեզ հետ խոսելու եւ մաղթում եմ մեզ բոլորից, որ մեզ հետ երկար լինեք։ 80,000 տպականակով գրքեր հրատարակող կենթանի դասականը ստիպված է բավարարվել 1000 տպականակով գրքերով եւ այդ գրքերի կեսը վաճառելու դեպքում երջանիկ լինել։ Սա ոչ միայն ձեր ցավն է, մեր սերնդի ցավն է։ Ես բարեմաղթությունների կրկնողը չեմ լինի այս պահին, միայն սրտանց մաղթում եմ ձեզ, որ ոչ թե 80, այլ 100,000-ով տպագրվեք եւ լինեք պահանջված ընթերցողի կողմից նույնքան, որքան տարիներ առաջ։ Շնորհակալություն այս միջոցառման ինձ հրավիրելու համար։ Ասեմ, որ պարոն Զեյթունցյանը իրոք հրաշալի ընկերներ ունի, որոնց հետ երկար տարիներ նա բարեկամություն է անում։ Եվ այսօր էլ մեր ծրագրին մասնակցելու համար Կանադայից հատուկ այստեղ է ժամանել հանրաճանաչ քանդակագործ Արտո Չակմակցյանը տիկնոջ հետ եւ քիչ հետո իհարկե մենք նրան կլսենք որպես երիտասարդական տարիների ընկերոջ ձեզ համար հատկապես եւ պարոն Զեյթունցյան ձեզ համար մի անակնկալ նայենք էկրանին ընտրեմ
Այ քեզ անսպասելի անակնկալ։ Այս հերուստա հաղորդման արդիվ քեզ ուղարկում եմ իմ լավագույն ջերմ ողջույնները։ Եվ եթե անձամբ ներկա չեմ ձեզ հետ, գոնե հոգով մտքով ձեզ հետ եմ։ Հերուստահաղորդումը կոչվում է վերադարձ։ Այն նվիրված է հավանաբար քո անցած հարուստ գրական ճանապարհին։ Մեզ միացնող ընդհանուր պատմությունը շատ երկար է, կես դարից ավելի։ Ասեմ, որ արդեն միջնակարգ դպրոցում քո շարադրելու արտակարգ ունակությունը, ձիրքը հայտնի էր արդեն։ Եվ մեր 10-րդ դասարանի ուսուցիչ Մեխակ Գալոյանը, բարձրահասակ թուխ մի ոտանի, նրա ամորանալի այդ մարդը միշտ գովում էր քո շարադրությունները եւ ստիպում էր, որ կարդանք բարձրաձայն այդ շարադրությունները։ Եվ հետո արդեն դու ավարտեցիր միջնակարգ դպրոցը ոսկե մեդալով։ Մենք ունեցանք միասին տարբեր շրջաններ, 4-րդ դասարանից, 5-րդ դասարանից արդեն գնում ենք Պիոներների պալատ թատրոն նայելու։ Հետո եկավ Հակոբ Պարոնյանի անվան կատակերգության թատրոնի շրջանը, ուր գնում ենք Խաչվանքյանի պիեսները նայելու։ Մի քանի տարի անց սովորաբար միասին գնում ենք Սունդուկյան թատրոն եւ այնտեղ նայում ենք տարբեր պիեսներ, հատկապես Իմ սիրտը լեռներում է պիեսը, որը կատարում էր Հրաչյա Ներսիսյանը։ Տեսել ենք նաեւ միասին Վահրամ Փափազյանի Օթելոն։ Հետո եկավ ուրեմն օպերա գնալու շրջանը, միասին գնում ենք նայելու տարբեր օպերաներ, հատկապես հիշում եմ Անուշ օպերայի նոր բեմադրությունը, որը կատարվում էր ուրեմն Գոհար Գասպարյանի եւ Ավագ Պետրոսյանի կատարմամբ։ Եվ չնայած այս անցած բոլոր տարիներին հաստատուն է մնացել մեր կապը, ընկերական բարեկամական կապը չի խախտվել, չնայած հեռավորությանը։ Ես չգիտեմ, թե ովքեր են ներկա այս տաղավարում, սակայն եթե ներկաների մեջ կա հռչակավոր հայտնի վիրաբույժ Ավետիս Ասլանյանը, նրան էլ եմ իմ ողջույնները ուղարկում։ Ուրեմն վերջացնում եմ մաղթելով քեզ քաջառողջություն եւ հատկապես ունեմ մի մաղթանք։ Եկող տարի, երբ կբեմադրվի Երևանի դրամատիկական թատրոնում քո նոր պիեսը, ես կուզեմ անպայման ներկա լինել նրա պրեմիերային։ Համբուրում եմ բոլորիդ եւ ցանկանում եմ քաջառողջություն, ուրախություն ու երկար կյանք։ Լավ անակնկալ է։ Շատ։ Պարոն Չակմակյան, եւ դուք եւ պարոն Ասլանյանը իհարկե կարծում եմ, որ նույնպես հաճույքով ընկերեցիք ձեր ընկերոջը։ Երևի ես ամենաբախտավոր մարդն եմ, որ 63 տարի եղել եմ իմ սիրելի ընկերոջ կողքին։ Դպրոց ենք ավարտել, որից հետո երևի հույս էլ չունենք, որ այսքան երկար պիտի իրար հետ ճանապարհորդենք, բայց մարդ ինչքան հասակն առնում է, երկար ճամփելու հույսերը ավելի շատանում են։ Եվ ես հույս ունեմ, որ մենք դեռ երկար իրար հետ ճանապարհ ունենք անցնելու։ Մեր գրականության հազվագյուտ ներկայացուցիչներից է Պերջը, որը ունի պետական մտածողություն, որի այդ մտածելակերպը փոխանցվեց նաև մեր հասարակությանը, մեր ժողովրդին, դրա վառօրինակներն էր այն անկախության, այսպես ասած, առաջի տարիներին, երբ մութուլուս ժամանակ ժողովուրդը անամբեր սպասում էր Պերջի հերոստատեսային ելույթին, նույնիսկ հիվանդանոցներում հոսանքը անջատում էին, եւ երբ Պերջի ելույթի օրն էր լինում, հիվանդները գալիս խնդրում էին, որ հանկարծ այդ ժամին հոսանքը ճանճատեն, որպեսզի նրանք հնարավորություն ունենան Պերջի խոսքը լսելու։ Պերջի մասին իմ կարծիքով բոլորը միասին մեկ գաղափար կարող են տալ, մեկ միտք կարող են տալ, որ նա բացառիկ տաղանդավոր, բացառիկ հայ եւ բացառիկ ստեղծագործող անձն է, որը մինչև այսօր շարունակում է այդ աշխատանքը։
ինչ որ ասեմ նորություն չեմ ասելու, որտեղ արդեն բոլորը ինչ որ ասեցին, բոլորը մի խաղապարի էին ասում, ես էլ նույն ցևով գուզեմ, որ բոլորը նորից հիշեն, որ Բերջը միշտ մեր սրտերում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ընկերությունը, ինչպես Երևան Քոչարն է ասել, դա մի առանձին կատեգորիա է եւ մարդը կարող է լինել լավ զավակ, լավ հայր, լավ մասնագետ, բայց լավ ընկեր լինելը ամեն մեկին չէ որ տրված է։ Այ դուք ինչպես եք վերաբերում դրա։ Նախ ուզում եմ Արթոյի մասին երկու խոսք ասել, որ մեր նշանավոր քանդակագործն է, նշանավոր է նրանով, որ քանդակներ ունի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կանադայում, վերջերս անցյալ տարի մի բացառիկ բան եղավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի Միրոյի դահլիճում իր ցուցահանդեսներ Պոմպիդուի կենտրոնում եւ ազնվոր բացեց ներկա էր իհարկե ընկերությունը մեծ հարստություն է մարդու համար դա գաղաբար է ծեզված խոսք է բայց ճշմարիտ է ընկերությունից բարձր գոյություն չունի ոչինչ ես էլ համարդեմ իմ ընկերներով իմ մանկության ընկերն է 4 դասանից Ռոբերտը հայագետ հայտնի հայագետ է ինքը դասախոս է Մարսելի համալսարանում մենք մոտ ավելից որ խոսեց եւ Արտոն մոդիկակուն ընկերներ ենք եւ քանի տարի է գիտեք շատ հերավորություն իսկավետ չի խանգարում Իսկ ինչպես եք պատասխանում դավաճանությանը անկեղծ ասեմ քեն եմ պահում քեն վատ բան ասեմ մի հատ վատ բան ասեմ էլի բավական ողակալ եմ ուրիշ բան է տողս չեմ հանում իմ մեջ անում դա չի իրագործվում ինչ որ դե գնում կանգ առում օրանում հետո
Բերձեյթունցյան, հիմա պիտի անդրադառնանք ձեր երկրորդ ընտանիքին։ Երկրորդ ընտանիքին։ Այո, մեր թատերական աշխարհի, որի ներկայացուցիչների ձեզ համար ընտանիքի անդամների պես հարազատ մարդիկ են, եւ պատահական չէ, որ նրանք այսօր մեծ բանակ են կազմում այստեղ։ Այո։ Պարոն Խանդիկյան, ես տեսնում եմ, որ դրամատիկական թատրոնը բավականին մեծ դեսանտ է իջեցրել։ Համեցեք։ Մեր թատրոնում առաջին գործը Բերձեյթունցյանի եղել է ամենատխուր մարդը, որի գլխավոր դերակատարները այստեղ են Անահիտ Թոփչյանը, Գուժ Մանուկյանը։ Երկրորդ գործը եղել է Աստվածների կանչը, նորից Գուժ Մանուկյանի գլխավոր դերակատարմամբ։ Երրորդ գործը ինձ համար եղել է փորձաքար։ Առաջին անգամ դրամատիկական թատրոնին թույլատրեցին Եղեռնի թեման բեմ հանել։ Մեծ լռություն, նորից Գուժ Մանուկյանի գլխավոր դերակատարմամբ եւ Արթուր Ութմազյանի։ Չորրորդ գործը, որը նորից ես բեմադրեցի, Հիսուսն ազովրեցին եւ նրա երկրորդ աշակերտը։ Նորից մի ահռելի բարդ նյութ դրվեց սեղանին եւ հինգերորդ գործը կանգ առ երկրագունդ նորից Գուժ Մանուկյանի գլխավոր դերակատարմամբ։ Քիչ առաջ հեռուստաէկրանով հնչեց խոսք, որ մյուս տարի քո լավ բարեկամ ուզում է ներկա լինել վերջի գործի պրեմիերային։ Սա խոստում չէ, իսկապես մի շաբաթից ես նոր գործս վերջացնում եմ, պրեմիերան է եւ հենց հիմա հրավիրում եմ ձեզ։ Եվ մի շաբաթ գոնե շունչ քաշելուց հետո իսկապես սկսելու եմ աշխատել եւ քեզ շատ եմ անհանգստացնելու, պարոն Զեյթունցյան։ Իմացիր, որ քո գոյությունը ինձ ստիպում է, խթանում է ապրելու եւ աշխատելու եւ ստեղծելու եւ ոչ միայն ինձ, այլ ամբողջ դրամատիկական թատրոնին։ Ես շնորհակալ եմ, որ ապրում եմ այն ժամանակներում, ուր դու ես ապրում։ Ես շատ երկար չեմ խոսի, որովհետև մեկը Համլետ Ղուշյանը, հետո մոնտաժ անելու։ Ուրեմն միայն ուզում եմ ասել, որ ես այն բախտավոր դերասաններից եմ, որ խաղացել եմ Սունդուկյան թատրոնում 3 գործ է բեմադրվել Բերձեյթունցյանից, Ոտքի դատարանն է գալիս, Անավարտ մենախոսություն եւ վերջերս բեմադրեցինք Արշակ երկրորդ Ավերված քաղաքի առասպելը 4 անգամ է բեմադրվել, 2 անգամ ենք բեմադրել։ Ուրեմն ես այդ 4 ներկայացման մեջ էլ զբաղված եմ եղել եւ ինձ համարում եմ բախտավոր մի դերասան, որ Բերձեյթունցյանի դրամատուրգիայում ես տեղ եմ ունեցել։ Երկրորդ ներկայացումը Ոտքի դատարանն է գալիս, 30 տարի խաղում եմ Թալիատ Փաշա այդ ներկայացման մեջ։ Հիմա Ջեմալ Փաշա ես խաղալու։ Հիմա պիտի խաղամ Ջեմալ Փաշա, որ ասեց վերջ խաղալու եմ։ Մի միջայլոց այդ բոլոր կերպարները, որ խաղացել եմ, ինձ համար շատ հոգեհարազատ են, ես շատ երջանիկ եմ, որ ձեզ մոտ խաղացել եմ։ Ուզում եմ հրավիրել Տիգրան Ներսեսյանին, որը հերոսն է Բերձեյթունցյանի բոլոր պիեսներ։ Տիգրան ջան, խնդրեմ, համեցեք։ Ես ուղղակի ուզում եմ հիմա 2 բառ ասել ընդամենը իմ ավագ ընկերոջ մասին։ Պերճ Արմենակիչը իմ ավագ ընկերն է։ Ես արդեն 22 տարի է երջանկություն ունեմ ճանաչելու Պերճ Արմենակիչին, շփվելու նրա գրչի հետ եւ երջանիկ եմ այդ կապակցությամբ, որովհետեւ դեռևս երբ 23 տարեկան է եւ բեմ բարձրացա Սողոմոն Թեհլերանի բարդ դերով, ման էի գալիս մի մարդու, որի հետ կարողանամ ես կիսվեմ այնպես, ինչպես հորս հետ էի կիսվում, իրենից ստանայի այն խորհուրդները, ինչպիսին որ ստանում է իրենից, եւ ես չէի կարողանում գտնել այդ մարդուն։ Եվ Պերճ Արմենակիչը ինչ որ չափով փոխարինեց նրան, ես կարողանում եմ իր հետ կիսվել իմ մտահոգությունների, իմ հույզերի, իմ ապրումների, այն ամենը ինչ որ թատրոնը բերում է իր հետ, ընդհանրապես թատրոնը, իսկ թատրոնը միայն երջանկություն չէ,
թատրոնը միայն զվարճանք չէ, թատրոնը միայն ժամանցի վայր չէ, երկար տարիների կյանք, առողջություն, որ մենք վայելենք ձեր ներկայությունը ամեն վարքյան, դուք մեր կողքին լինեք ամեն վարքյան, որ մենք հպարտանանք, որ մենք ձեր ժամանակակիցն ենք եւ ապրում ենք ձեզ հետ, շնչում ենք ձեզ հետ եւ կարողանում ենք շփվել ձեր գրականության հետ եւ բեմում ստեղծել այն կերպարները, որոնք որ մեզ թանկ են ձեր օգնությամբ։ Եվ ես մի սիմվոլիկ բան, որը ասեմ, ես այդպիսի բաների հավատում եմ, սիմվոլիկ է դա։ Իմ հայրը եւ Պերճարմենակիչը նույն օրն են ծնվել։ Նույն օրը։ Սա էլ սիմվոլիկ բան է։ Այսօր մեզ հետ են նաև Պերճ Զեյթունցյանի երկու հիասքանչ դստրերը՝ Զարինեն եւ Լիլիթը։ Զարինեն իր հոր կենսագիրն է։ Հաղորդումից առաջ դուք ասացիք, որ դեռ խորհրդային տարիներին կար այն կարծիքը, որ ձեր հայրը արևմտյան գրականության դեսանտն է Հայաստանում։ Ինչքան տեղյակ եմ, դա ասվել է, կարծեմ 60-ական թվականների վերջին եւ իհարկե ասվել է ոչ դրական ենթատեքստով, բայց ինձ համար երբ ես իմացա այդ արտահայտությունը, ես մտածեցի, որ եթե երբևէ դևիզի պես մի բան ուզենայի ստեղծել իմ հոր ամբողջ ստեղծագործական կենսագրությունը եւ նրա դերը հայ գրականության մեջ նշելու համար, կօգտագործեի հենց այդ արտահայտությունը արևմտյան գրականության դեսանտ հայ գրականության մեջ, ինչու, որովհետեւ դա ինձ համար հենց այն նշանակությունը ունի, որ նա նոր շունչ իր ստեղծագործություններով հենց նոր շունչ մցրեց հայ գրականության մեջ սովետական, այսպես սոցիալիստական ռեալիզմի իշխող, այսպես գրական ավանդույթների շրջանակներից դուրս եւ նաեւ այսպես վերամբարձ թեմաներից դուրս իր ստեղծագործություններով նա մանավանդ 60-ականների անդրադարձավ հենց մարդու ներաշխարհին, նրա փիլիսոփայական հարցադրումներին եւ իզուր չէ, որ ինձանից մի 10 տարով մեծ մի ամբողջ ծերունդ եւ շատերն են ինձ ասել, որ դաստիարակվել են հորը ստեղծագործություններով։ Դուք գտնում եք, որ ձեր հայրը Հայաստանում արժանիորեն է գնահատվել։ Այո, բայց կարող եմ ասել, չեմ կարող ասել նեղ շրջանակներում, բայց իհարկե գնահատվել է Հայաստանում։ Այո, իհարկե։ Պարոն Զեյթունցյանի մյուս դուստրը Լիլիթը եւս մեր ցանկալի հյուրն է։ Լիլիթ, ձեր հայրը շատ է հպարտանում իր միակ տղա Թորնիկով։ Հետաքրքիր է ինչու է նա այժմ զբաղված։ Նա հիմա Լոնդոնում է սովորում, դպրոցում, դեռ 2 տարի ունի ավարտելու։ Դեռ միայն դա կարող եմ ասել։ Ձեր ընտանիքի անդամներից ով է իր աշխարհայացքով, արժեքային համակարգով ավելի մոտ կանգնած Պերճ Զեյթունցյանին։ Ինձ թվում է մենք բոլորս, որովհետև հնարավոր չէ, եթե որևէ մեկը հետ մնա իր մտահայացքով եւ նույն օդով չշնչի, երևի ջերմություն եւ այսպեսի մոտիկություն եւ ընտանեկան միահամուռ այսպես նույն կարծիքը եւ նույն մտքերը երևի չէինք ունենա բոլորս, իհարկե։ Պարոն Զեյթունցյան, ունեք 2 դուստր, իսկ չեք ցանկացել երբևէ որդի ունենալ։ Վերջապես մեր ընտանիքում տղա թոռ ունեն։ Միշտ ասում է կինս աղջիկ, աղջիկներս աղջիկ, զոքանչուց աղջիկ, վերջը։ Ուզում եմ բոլորիցը շնորհակալություն հայտնել, որ եկաք, մասնակցեցիք մեր ծրագրին, որտեղ այսօր մեզ համար շատ կարևոր էր ձեր ներկայությունը։ Շնորհակալություն, պարոն Զեյթունցյան ձեզ, որ դուք կաք, որ մեր կողքին եք, եւ տա Աստված, որ միշտ այդպես երկար լինեք մեզ հետ, մեզ ուրախացնեք ձեր գործերով։ Բարի վերադարձ կամ նորից բարև, այս ծրագիրը թող դառնա ձեր տետոց ձեռքով շատ այսպես ընդունելի եւ կարծում եմ, որ այսպիսի հանդիպումները մեզ բոլորիս համար արդեն պիտի լինի ավանդական։